իրականացանը չհամապատասխանող տեղեկություններ են հրապարակվել, զանգել եմ գլխավոր դատախազություն, տեղեկվել, որ գործին ընթացք տան, ուսումնասիրեն, առայժմ այս քանը կարող եմ։ Բայց դուք այդ կնոջը ճանաչում եք, պարոն Բաքոյան։ Ինչու հենց ձեզ են ընտրել որպես տիրակ։ Պարոն Բաքոյան։ Ո՞նց են ընտրել որպես տիրակ, եթե նկատել եք հերթականության վարչապետի հետ դուք իմ ասածով դուք դուք ճանաչում եք դուք ճանաչում դուք խփել եք իրեն ոչ բայց կապտուկները նրա դեմքին որևէ կերպ չեմ ուզում որևէ բան մեկնաբանել նա ձեզ 15000 դոլար տվել է պարոն Բաքոյան պարոն Բաքոյան նա ճանաչում եմ որևէ հարց նա ձեզ չեմ կարող նա ձեզ 15000 դոլար տվել է ամեն դեպքում այդ կինը ամբողջությամբ դե հիմա տվեցի ձեր հարցերին պատասխանել ո՞նց եք ուզում պատասխանել շնորհակալություն այո դատախազությունը կպարզեմ Պարոն Բաքոյան գումարի հետ կապված կպարզաբանեք նա տվել է ձեզ 15000 դոլար Մարեկ ջան հայերենով ասում եմ չէ տարածված տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում հիմա սրանից ենկոմ էլ հայերենով ո՞նց կարող ենք պատասխանել